Շինարարության բարեկարգման վարչությանը վարչական շրջանների ղեկավարներին հսկողական 219-ը ներկայացնել տեղեկատվություն 12 վարչական շրջաններում շների զբոսայգի առանձնացնելու ուղղությամբ իրականացված աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, ստացել ենք պատասխաններ բոլոր վարչական շրջաններից, ըստ դրանց կենտրոն վարչական շրջանում նախատեսում են օղակաձև զբոսայգում կառուցել այդ շների համար առանձնացված զբոսայգին, նախագծանախաշման փաթեթը արդեն պատրաստել են։ Իսկ մի հարց, օղակաձև զբոսայգում արդեն եւս 1 հատ ունենք եւ ենթադրվում է 1 այլ հատվածում, պարոն Ղուկասյան, պարոն Գրիգորյան։ Պարոն քաղաքապետ, 5-րդ օղակաձև հատվածում մի հատ ունենք, ինչքանով է ճիշտ էլի օղակաձև այգում։ Ձեզանից է պատասխանը, պարոն Ղուկասյան գնացեք, հիմա պարոն Գրիգորյանը ում ինքը իրանից չի ասում օղակաձև այգի, մի հատ ձեզ մոտ հասկացեք որտեղ են կառուցում։ Պարոն քաղաքապետ, բոլոր պատասխանները վարչական շրջաններից են ստացվում։ Մի հատ օղակաձևի որ հատվածի մասին է խոսքը։ Կոնկրետ տեղը նշված չի, բայց Ժողովուրդ ջան, ուզում եմ հասկանամ, հիմա կոնկրետ տեղը նշվածի ձեր զեկույցում, թե դուք տենց հենց այդ ձև եք պատասխանը ստացել։ Պարոն քաղաքապետ, կխնդրեմ մի շաբաթ ժամանակ տաք, մոտ շտկենք էլիս։ Ժողովուրդ ջան, արդեն տենց մի 4-5 ամիս է ժամանակը տրվում, ոնց որ արդեն փչացած հեռախոս եմ դառնում, էլի այս հանձնարարականի մասով։ Գնացեք, գտեք այդ տեղերը հստակ, որտեղ որ մենք կնախագծենք եւ կկառուցենք այդ շների զբոսայգին, մի շաբաթ հետո նորից կզեկուցեք ամբողջը։